Որոշ է հասկանում եք, չէ՞, նոյեմբերի 9-ին, 10-ին ով էլ գար իշխանության այդ պահին քարվաճարը հանձնումա բնական է։ Հա։ Բայց հա արդեն գորիսկապանը չէր լինի։ Գորիսկապանի հաջորդ օրը ով գար իշխանության, ասենք 21-ի փետրվարին լիներ գլխավոր շտաբի բանը, իշխանապողության փորձը, այս ջերմուկի սեպտեմբերյան պատերազմը չէր լինի։ Եվ այսպես շարունակ, ուղղակի Թշնամին ամեն անգամ փորձում է դանակը ավելի մոտեցնել կոկորդին։